Հարցեր։ Ժողովրդումն մեզ է միացել նորանշանակ վարչապետը Պարոն Աբրահամյանը։ Բրավո։ Պարոն վարչապետ, դուք ձեզ այդ հավաքվածների անդից ներկայացնել մեր հավաքման նպատակը եւ վստակ պահանջները։ Քանի որ դուք եկել եք, ես վստահ եմ, որ դուք եկել եք լսելու հասկանալու ժողովրդի պահանջները։ Հանում եք լրություն, որտեղ մենք պարոն վարչապետին ներկայացնում ենք մեր օրինական պահանջը եւ մարդը եկել է մեզ լսելու։ Լրություն պահպանեք, մենք ցիվիլ ենք։ Պարոն վարչապետ, ուրեմն դուք արդեն հայտարարություն տարածել եք, որ օրենսդրական նախաձեռնությամբ եք առաջարկում հանդես գալ ազգային ժողովում եւ կասեցնել դուժերի կիրառումը։ Դրական են գնահատում, ողջունում ենք այդ քայլը, բայց դա սկիզբն է եւ այս հարությունը գտնում է, որ դա դեռևս քիչ է եւ ասեմ ինչու։ Այսօր եւս դեռ մարդիկ շարունակում են ստանալ նամակներ դեպոզիտարիայից, որով հավաստում են, որ ապօրինի գործարքը շարունակվում է, այսինքն առանց անձի կամ արտահայտության նրա փոխարեն ընտրում են ֆոնդեր, ֆոնդի կառավարիչներ։ Այնիշ համադրական դատարանի որոշման 6-7 կետը հստակ գերակայություն է տալիս որոշի մեջ մտել հրապարակման պայից անձի ազատ կամ արտահայտմանը։ Մենք խնդրում ենք, որ այդ օրենսդրական նախաձեռնության ուղղակի նաև այս հարցը, այսինքն հաջորդ կետը, որ ընդգրկվի, կասեցի ֆոնդերի եւ ֆոնդերի կառավարիչների ընտրությունը ծրագրային մոդուլով։ Քանի դեռ մարդը կամ չի հայտնել, ինքը ինքն ու գնա եւ ֆոնդը ընտի, եթե ուզում է մասնակցել։ Հաջորդը, որպեսզի պետ եկամուտների կոմիտեն ներկայացող հաշվետվության մեջ փոխվի հաշվետվությունը եւ այդ դաշտը կուտակային կոստակշական վճարների, որը ինքնաշխատ է, դառնա ձեռքով լրացվող, որպեսզի գործատու պրակտիկայում հնարավորություն ունենա հաշվի առնել իր աշխատողի կամքը կամ արտահայտությունը եւ ակամայի չգնա համաձայնական դատարանի որոշման ոտնահարման առհամարի կամ արտահայտությունը։ Բացի այդ, հունվար փետրվար հաստատվածքների համար վերահաշվարկի հնարավորություն տրվի։ Մշակվեն իրավական մեխանիզմներ գումարների վերադարձնելության համար։ Եվ քանի որ կառավարությունը օրեր առաջ իր պաշտոնական դիրքորոշումը իգիտություն գործատուների հրապարակեց, որով նշում է, որ մինչև սեպտեմբերի 30-ը պիտի գանձունդեն իրականացնեն, հիմա ձեր այս 5 այո, նախկին կառավարությունը, հիմա ձեր այս որոշումը տարբեր է այդ դիրքորոշումից։ Ուստի խնդրում ենք, որ փոխեք դիրքորոշումը, նոր կառավարության դիրքորոշումը, պաշտոնապես ներկայացնեք գործատուներին, որ նրանք պետք է կատարեն պահումներ բացառապես այն դեպքում, երբ անձի կողմից գրավոր կամ արտահայտություն կա այդ համակարգին միանալով։ Այս ամենը կետերով իհավելումը նրան, ինչ դուք նշել եք բժերի կասեցում, ուղղակի խնդրում եք եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի թույլ տվեք ուղղակի օրենքի ուժով պահանջել, լինելով կառավարության ղեկավար, ներկայացնել մեր երկրի ներկայացուցչական օրենքի մամի ընդդեմ տալ այս հարցին։ Հավատացեք, այստեղ այս հարությունը պայքարում է իրավունքի համար, այստեղ պայքար չէ ոչ ամբիցիաների, ոչ անձերի դեմ, կա սահմանադրություն, սահմանադրական դատանի որոշում։ Խնդրում ու պահանջում ենք, հարգենք բոլորս ու ենթարկվենք այդ որոշման ու սահմանությանը։ Եթե կուզեք, խոսեք հարության հետ։ Ես շնորհակալ եմ այս հանդիպան համար եւ ես իրոք ձեզ հետ լինել եմ շատ անկեղծ։ Ես ձեր բոլոր մտահոգություններին տեղյակ եմ։ Ես բոլոր ձեր մտահոգությունների տեղյակ եմ։ Ես առաջին քայլը կատարել եմ։ Իհարկե։ Որդ միրոպե։ Ես պետք է խնդրեմ, որ մեր քննարկումները չպետք է լինի փողոցում։ Ես պատրաստ եմ գործնականում քննարկումներ սկսել եւ մեր մոտեցումները նաեւ ձեր առաջարկների մասով մենք, այսինքն ես, առաջին քայլը իրականացրել եմ։ Ուստի դու կարող ես վստահել, հավատալ, որ մենք կարող ենք ունենալ հաջողություն միասին քննարկումների արդյունքում։ Ես ուզում եմ, որ դուք հասկանաք, մենք յուրաքանչյուր արդարացի հարց, որը բարձրացվում է, մենք փորձելու ենք լուծում տալ։ Եվ ես առաջարկում եմ ձևաչափ, մենք արդեն ստեղծել ենք խումբ, որը աշխատում է, եւ ձեր բոլոր մտահոգությունների պատասխանները փորձելու ենք ունենալ։ Եվ իմ մտածումն է, որ չսպասել մինչև սեպտեմբերի 30-ը, շատ կարճ ժամկետում, մեկ ամիս, մեկ ամսա կես հունիսի մինչև վերջ, մենք ունենանք մի որոշում, որը ընդունելի կլինի եւ ձեր կողմից եւ բոլոր քաղաքացական հասարակության քաղաքական ուժերի կողմից եւ ընդունում որոշում։ Լրություն։
Ինչքան չէ։ Հիմա մենք ոչ մի որոշում չենք կարող կայացնել։ Ես ուղղակի ուզում եմ, որ դուք կանոնով մտնակ։ Սա համանդրական դատարանի որոշումն է։ Փոխանցեմ ձեզ ասել, դուք խոսեք, խոսեք, վերջացեք։ Ես ուզում եմ ձևակերպեմ իմ մտածումը եւ շատ հստակ եւ անկեղծ։ Ես պատրաստ եմ քննարկելու։ Առաջին քայլը ես կատարել եմ։ Խնդրում եմ հնարավորություն եւ երկխոսություն սկսելու ձեր հետ միասին։ Խնդրեմ։ Գիտե, պարոն վարչապետ, շնորհակալություն։ Հիմա ես ուղղակի ձեզ հարցեմ։ Հասկանալի է եւ մենք կառուցողական մտածում ունենք, որտեւ գործում ենք իշխան Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Ես ձեզ մի հարց եմ տալիս։ Ես ուզում եմ որ հարցան համար, որտեւ բոլորը դրան են սպասում, սպառիչ պատասխան տաք։ Դուք ապահովել եք, որպեսզի մինչեւ նոր օրենսդրական փաստի մշակումը կասեցվեն մարդու կամքին հակառակ գանձումները նրանից։ Խնդրում եմ, պատասխանեք այո կամ ոչ։ Դուք ինձ փաստի առաջ եք ուզում կանգնեցնել։ Ես նորից եմ ասում, առաջի քայլը ես իրականացրել եմ, այո, որևէ ապօրինի քայլ այս հետ չի իրականացվել եւ չի իրականացվել։ Երեկվա դրությամբ եկել եմ նամակներով։ Կարո՞ղ նախինում եմ եղել նամակներով։ Երեկվա դրությամբ հետ։ Դուք կարո՞ղ եք երեկվա դրությամբ ստացել եք։ Երկու արտասահմանցաթվով նամակ։ Ես պատրաստ եմ, գիտեք ինչ։ Սա փողոցի քննարկման առարկա չի։ Գնանք միասին քննարկենք։ Եկել հասել։ Նոր վարչապետ, միասին քննարկենք։ Մի օրը ես կոնկրետ հարց ունեմ պարոն վարչապետին կապված այն հայտարարությանը, որ դուք արել եք։ Դա որպես առաջի քայլ հասկանում ենք, որ քայլ եք անում, բայց դա մի շատ կարևոր հանգամանք։ Մինչև այսօր բազմաթիվ մարդկանցից կատարվել են պահումներ, որոնց այսօր արդեն համանդրական դատարանը հաստատել է, որ դրանք մարդու իրավունքների խաթարում են եւ հակասահմանադրական։ Ձեր նախագծի մեջ, որը դուք ներկայացնելու եք մարտ ապրիլի 28-ին, արդյոք լինելու են կետեր, որտեղ հնարավորություն կտրվի Պեկինջ հանել այդ պարտադիր դաշտը, դա լինի գործատու եւ լրացնողի հայացողությամբ, այո, նշելու թե ոչ, եւ հունվար փետրվար մարտ ամիսների համար հնարավորություն տրվի վերահաշվարկելու եւ այդ գումարները, որոնք այս պահի դրությամբ պահվել են աշխատակիցներից, հետ վերադարձնելու։ Այդ նախագիծը արդյոք պարունակելու է այդպիսի դրույթներ թե ոչ, եւ եթե այո, երբ է վերջնական դրա հաշվը։ Հակցրա դու, քիչ առաջ դա։ Ես վերջի անգամ եմ ուզում քաշել։ Վերջի անգամ եմ ուզում խոսեմ եւ հիմա դուք ինձ ներեք քաշում բովանդակային քննարկման մեջ։ Ես նորից եմ ասում, եթե հիմա այդ հարցին ես պատասխան տամ, իմ կարծիքով ես ճիշտ չեմ լինի։ Դրա համար ես պատրաստ եմ մինչև 28-ին։ Կետերը արդեն հաճախ քննարկենք, եթե հակասահմանադրական է, ես ճիշտ չեմ։ Քննարկելու հարց ինչ կա սահմանադրական դատանի մոտ։ Ես նորից եմ ուզում ձեզ բոլորի դավաճանել։ Ձևական որևէ բան չեմ ուզում ասել։ Ես ուզում եմ ասել, որ ասացրեք դա։ Իրոպե լսեն։ Իրոպե գումարները։ Ես խնդրում եմ ուլտիմատումով չխոսեմ իմ հյուրին։ Ես ես հարգելով եկելով այստեղ։ Եվ խնդրում եմ քսել եւ հնարավորություն տալ։ Ես ուզում եմ կառուցողական ես այդ աշխատեմ, որ նայեք աշկերտես կտեսեմ, որ անկեղծորեն եմ ասում։ Քննարկենք միասին։ Մենք ձեր ճշտամին չենք։ Միասին քննարկենք, ինչ կարող ենք քննարկել։ Հիմա արդեն պետք է կարծեք եղել։ Կառավարությունը արդեն վաղուց իր դիրքորոշումը հայտնել է, եւ այդ դիրքորոշումը ուղղված է բոլոր գործատուների։ Հիմա պահանջը հետեւյալն է. ամենաառաջին քայլը, որ Հայաստանի կառավարությունը վերանայի այդ դիրքորոշումը եւ հետ կանչի իր այդ դիրքորոշումը, որը պարոն Արմեն Գևորգյանը դրա տակ ստորագրել է, ինչպես ներկայացրեց Եղիշե Կիրակոսյանը կառավարության նիստի ժամանակ։ Ամենագլխավոր հարցը սա է, որ գործատուները խոճապի մեջ հայտնվեն եւ այդ դիրքորոշումը դուք քեսլ արեք, վերացրեք այդ դիրքորոշումը։ Դա քննարկելու մտքի պարոն Աբրադյան։ Հասկանալի է, կառուցողական է։ Ուղղակի այսպեսին է մտածումը։ Քննարկման ենթակա հարցը պիտի կոռեկտ լինի։ Չի կարելի համանական դատանի որոշումը քննարկել։ Այո, մենք պատրաստ ենք ձեզ հետ քննարկել մշակվերի կոռեկտի դրույթներ, բայց փաստ է, որ պետք է պեկի հաշվության ձեր փոխվի։ Դա քննարկման ենթակա չէ, դա կարող եք անել։ Միջև ապրիլի 20-ը հաշվարկային շրջանը փաստ է, որ պետք է կառավարությունի դիրքորոշումը տա, որ առանց մարդու կամքի միարիք պահում։ Դասիկը քննարկման բաժնի, դուք դա որ անեք, մենք պատրաստ ենք գալ քննարկել այն նոր մշակվող օրենքը, որտեղ դեմը ոչ թե դեմը գուտակային համակարգին, այլ գուտակային համակարգին այս տեսքով, որը հակասահմանադրական է։ Սա է մեր մտածումը։
Ուղղակի պարոն Աբրամյան, ձեր առաջարկը կոմպրոմիսի գնալ կամ քննարկենք, չգիտեմ, բանակցություններ վարենք, դա հակասում է կառավարության պաշտոնական դիրքորոշմանը, որը արդեն շրջանառության մեջ է, վտանգը սրան մեջ է, եւ մինչեւ ամսի 20-ը գործատուները հաշվետու ժամանակակցվածում ստիպված են լինելու, այսինքն դիտակցաբար կանխամտածված կիրառել հակասահմանադրական նորմերը, ինչը կարելի ասել քրեորեն հետապնդելի արարք է։ Ես ինքս որպես աշխատող կարող եմ իմ գործատուին դատի տալ, այդ թվում նաեւ պեկին, որ կանխամտածված կիրառել են հակասահմանադրական նորմերը իմ ՀՀ քաղաքացուց նկատմամբ սեփական միջոցները զգանձելու համար։ Դրա համար ես խնդրում եմ, ուղղակի կառավարությունը այսօր ուշ երեկոյան է, թեկուզ վաղը հրապարակի իր դիրքորոշումը վերացնելու վերաբերյալ։ Նոր կառավարության մասին խնդրեմ, եթե հրատապության հարցը տեսնում եմ, որևէ կառավարություն կամ անհատ իրավունք ունի հակասահմանադրական քայլ կատարի։ Ինչի մասին է խոսքը։ Եթե հակասահմանադրականը ոնց կարող է կատարել կառավարությունը, ես դրա համար առաջարկում եմ, բաղ առավոտյան հանդիպենք, ձևակերպենք ձեր հարցադրումները, այսինքն ես նայել եմ ձեր էջը այսօր եւ ձեր հարցադրումները տեղյակեմ։ Հիմա արդեն մենք քննարկում ենք, որոշեք բաղը 5-10 դեզանից մարդիկ մասնակցենք, եթե ուզում եք ակնկալիք բաղը պատասխանը ձեզ քննարկենք, պատասխանենք, որ գնալու ենք լիճումների, որ գնալու ենք քայլերը իրականացնելու, դա փաստ է։ Օրենքին հետևելու ենք։ Բարո վարչապետ, ոչ մեկը օրենքին վեր չէ։ Բայց այսօր այս հարցը դերից ես մի բան եմ ձեզ ասել։ Դուք ազնիվ չեք, հիմա որ ուզում եք այս փողոցում ինձանից ինչ-որ մի պատասխան ստանալ, եւ դա կոռեկտ չի։ Բան Աբրանյան, այստեղ որ եկել եք, եկեք եք այստեղ ձեզ ինչ-որ պահանջ դերդեմ դեր։ Դուք մեզ միացեր եք, շնորհակալ եք դրա համար, մեզ սիրում եք, ձեզ էլ պահանջ ներկայացեք։ Հիմա մեր պահանջը գնահատում ենք, պահանջը հիմա երկրի գլխին է, որովհետեւ սահմանությունը ով չի անարում, այսօր ոտնատակ է տալիս, երկրի գլխից պահանջում ենք հետևելով սահմանության 47 հոդվածին, ապահով եք երաշխավոր են սահմանության պահպանման, ապահով եք կատարում։ Դուք հիմա միացել եք մեզ, եկել եք մեզ լսելու, շնորհակալ ենք, դա կառուցողական քայլեր մեզ ձեր կողմից, մեր կողմից էլ է քայլը կառուցողական, մենք պատրաստ ենք քննարկումների, բայց ախր այն որ սահմանական դատարի որոշում կա, որն ասում է անձի կամարտայությունը վեր է, դա քննարկման ենթակա խնդիր չէ, ուղղակի կատարենք դա, դա պետք է կատարվի, դիզ այդ կարող ենք քննարկել նոր մշակվող օրենքի կետերը։ Պարոն Աբրամյան, մենք անգամ ունենք մեզ հետ նախագիծ, որը մենք աշխատել ենք, մեր ընկերներ իրավաբանները մշակել ենք, որտեղ կան սահմանադրության այդ բոլոր հակասահմանադրական կետերը ապահովող դրույթներ։ Այստեղ կարմիր թելով գնում է հետևյալը, որ փոփոխվի այն հաշվետվությունները, որոնց արդյունքում մարդկանցից ապօրինի գազումներ են կատարվում, դա պեկի հաշվետվությունները։ Այնտեղ այո, և ինչպես նաև ապահովել գործատուին հաշվի առնելու աշխատողների կամահայցությունը, սա մեր նախ այո, ունենք մոտեցումներ, ունենք նախագծի տեսքով, մենք սա արդեն մենք սա ունենք արդեն, ինքը կարող ենք ներկայացնել, իմ ուղղակի հարցը հստակ է, արդյոք կարող ենք ակնկալել ապրիլի 28-ի նախագիծը, որը ամեն ինչ, բայց քննարկի միասին, այո, մեր ակնկալիքը միայն սահմանադրության ապահովումն է։ Սա նախագիծն է, որը մենք, ես հատկապես նշել եմ հարցադրումները, որոնք այստեղ առանցքային են, որպեսզի մարդու իրավունքները չխաթարվի, որոնց համար արդեն վճարում են կատարվել, որոնց համար արդեն ընտրվել են ֆոնդեր և որոնցից գազումներ են կատարել, մանեն։ Այդ ջան, հիմա ես համակարգենք կառավարության շենքի առջեւ գայք հանդիպեն, ես ուզում եմ նման քննարկումները տեղափոխել կառավարություն, եկեք գնանք միասին քննարկենք, ես ձեզ, ես ձեզանից մեկն եմ, ինչ ուզում ավազակես։ Դա հնարավոր կլինի, պարոն Աբրահամյան, երբ որ ապրիլի 28-ին մենք տեսնենք, երբ որ ապրիլի 28-ին մենք տեսնենք, որ մեր բանակցությունը, ես ձեզ հիմա ասեմ, ես ձեզ վստահեցնում եմ, նոր ջախացեմ լրություն, ես ձեզ վստահեցնում եմ, որ հիմա ես խոսում եմ ամենայն անկեղծությամբ, ամենայն անկեղծությամբ ձեզ հետ կիսում եմ, ու ես վստահ եմ, որ ձեզ շատերի կարծիքն եմ ձեզ ասում, եթե դուք ասեն առաջին քայլը կարել, բայց դուք ասում եք իմ կետերը նայելեք, ու ես հիմնավորեմ, թե այդ մի քայլը ինչու բավարարի։ Եթե դուք այդ նշած իմ քայլերը, որ Facebook-ում դրվել է, ապահովում եք անգամ անկախ նրանից մենք կգանք, թե չէ, որովհետև դա իրականում կա այդ
որպես դիտարված բան է, հա, դա քննարկման բան չէ։ Հավատացեք, չէ, չէ ունենք, երբ որ դա ապահովում է, հարություն տեսնում որ կառավարությունը ռեալ քայլ է արել, ոչ թե քայլիկ կես քայլ, ռեալ քայլ է արել եւ հարությունը շահագրգռված վստահելով գալի է քննարկման նոր մշակվող օրենքին, որտեղ մենք ունենք առաջարկել։ Արեք այդ կետերի, խնդրում եմ, արեք այդ նշված բոլոր կետերը, ոչ միայն դույժերը, այլ նշված բոլոր կետերով քայլ արեք, մենք գանք։ Բայց դուք կարող եք ավելին անել, դուք արեք ու մենք գանք քննարկման բաց, մենակ դույժերի մասով եք արել, մենակ դույժերով եք ասել։ Հայերեն իրավունքի ճշուկ։ Կարող վարչապետ երկու խոսել։ Ճիշտ է, ճիշտ է, բայց այն քայլը որպես ունես քայլ որ շոշափելի է։ Մեկ օրվա մեջ մեկ դիտքա է։ Մեկի մեկ արեք ուղղակի դա։ Ակնկալում ենք։ Ակնկալում ենք։ Ես ձեզ ուսախապ չեմ անելու, հնարավորություն տվեք, աշխատենք, անենք, ուզում եք մաստակրեք, տեսնենք, վստահենք, պարոն Վարչապետ, ես գործատուների հետ եմ անել առաջինը, այդի, ինձ համար այդ բոլորը շատ կարևոր է, ես նույնիսկ արդեն մտածում եմ, որ այդ բոլորը պիտի աջակցենք, ես որպես եթե մենք ամփոփում անենք, ամփոփում ժողովուրդ, ուրեմն այսպես, ակնկալում ենք, որ ձեր կողմից հասկանալի մի քանի օր ինչ վարչապետ եք, ակնկալում ենք ձեր կողմից նշված բազմենակ դույժերը, չէ, այն նշված բոլոր կետերը, որ դուք նայել եք, դա իրականացնում է անեք, որտեղ դա օրենքի և սահմանադրական դատարի որոշման պահանջ է, ու դրանից հետո դա ապացույց է, որ կառավարությունը իսկապես ռեալ քայլեր ու վստահության վերականգնման, ու մենք գալիս ենք նոր մշակվող օրենքի քննարկումներին։ Պայմանավորվեցինք։ Ես ինչ եմ խնդրում ձեզանից, մենք այսօր այդ առաջարկները ստացել ենք, հիմա քննարկում ենք, ես չգիտեմ, վաղը մենք կարող ենք 3-4-ի պատասխանը տալ, որովհետև բոլորը ֆինանսական հետևանքներ, խնդիրներ, իրավական հարցեր, մեր ժամանակ է պետք, բայց որ քայլեր ենք անելու, դրանում հավատացեք, խնդրում եմ ինձ, վստահեք, ժամանակ տվեք, կտեսնենք, Չեմ ասում, մարդ, խնդրում ենք, որտեղ անվստահությունը իսկապես կատաստրոֆիկ է։
Կարկաշյանի խորացերա, ուղեք։ Ասում ենք ռեալ հայրենի։ Ասում ենք ռեալ հայրենի։ Ասում ենք ժողովի ճանապարհ։ Հագիս, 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 հագ